passe pela esquerda. Շահառուներն ովքեր են, ովքեր տուն են կորցրել։ Մեր ջեր ողջունները բոլորիդ Գորիս համայնքի Շուրնուխ սահմանամերձ բնակավայրում։ Քիչ անց կկատարվի Շուրնուխ բնակավայրում 13 բնակելի տների բացման հանդիսավոր արարողությունը։ Շնորհակալություն կառավարությանը վարչապետի գլխավորությամբ հետևողականորեն ծրագիրը իրականացնելու եւ այն մեր բնակիչներին հանձնելու համար։ Իսկ հիմա կկատարվի բնակելի տների վիճակահանությունը ըստ ներկայացրած ցուցակի։ Պասերոր համարում ենք, նրավորում ենք, բաղտավորում ենք, երջանիք ենք, առաջին։ Համար առաջին։ Շնորհավորում ենք։ Համար 11-ը հանվեց։ Չեն կապչում, ես բացեմ, ես ութը։ Համար ութը հանվեց, շնորհավորում ենք։ Երրորդը։ Համար երրորդը հանվեց, շնորհավորում ենք։ Քանի թորնիկ ունեք։ Հանվեց համար 9, շնորհավորում ենք։ Հանվեց թիվ 2-ը, շնորհավորում ենք։ Հանվեց 5 թիվը։ Հատա տենք առատ ճան, թե սեն։ Հարությունյան Արմեն, ահա, վեցնել Հարությունյան Արմենին, շնորհավորում ենք բոլորին երջանկություն եւ խաղաղություն ենք մաղթում։ Ես հարստացնենք երիտասարդ։ Ձեզ լուրջ պատասխան։
20 կարգի բաշխման բաշխման։ Որշոր 20 կարգի է բաշխման բաշխման։ Հանդը սակարը ունիս նպատանի։ Պահես, մանդի ծոր է մոր են բերես, մստես չորդները ապահով։ Վերջը լիքը, մումը չի գանիս, լիքը։ Հարգելի շուրնուղցիններ, հարգելի հյուրեր, սիրելի կառավարություն, իմ շնորհակալական խոսքն եմ ուզում հղել կառավարությանը իդեմս Նիկոլ Փաշինյանի մեծածավալ աշխատանք կազմակերպելու, ֆինանսավորելու համար։ Ցանկանում եմ, որ քաղաքներում շուրնուղ անունը լսելը ոչ թե մեզ խղճան, թող ըտենց չլնի, ու տենց էլ չի, մեզ խղճա պետք էր 30 տարի, հիմա պետք չի մեզ խղճա, մենք հիմա վարուցանքս ենք անում, կարում ենք, բայց մինչեր չենք կարացել։ Շինարարներից եմ շնորհակալություն հայտնում և միաժամանակ բոլոր շահագրգիր, ով ինչ լումայով, ինչով օգնելա, շնորհակալ ենք, թող տները վայելալնի մեզ, միշտ ուրախություն ես տներում։ Շնորհակալ եմ, սիրելի շուրնուղցիներ, վերջապես այս օրը եկավ, իհարկե 2 տարի ուշացումով եկավ, բայց այստեղ կարևորը, որ իհարկե շատ նեղվել ենք այդ 2 տարիների ընթացքում, բայց այդ ամեն ինչը հիմա արդեն էական չի, հիմա արդեն էականն է նա, որ այս տները հասան իրենց տերերին, եւ ես ուզում եմ հավատալ, որ սա շուրնուխի նոր կյանքի սիմվոլն է, այս թաղամասը, սա Գորիսի նոր կյանքի սիմվոլն է, սա Սյունիքի նոր կյանքի սիմվոլն է եւ սա Հայաստանի Հանրապետության նոր կյանքի սիմվոլն է։ Այս հրաշալի թաղամասը, որտեղ ասֆալտապատված, գծանշված փողոցներ են, որտեղ կան ապրելու եւ աշխատելու համար բոլոր պայմանները, ես նոր որ մտնում ենք, քայլում ենք տանտիրոջ հետ, ես ասում եի բոլոր պայմանները կան եւ ես ձեզ մենակ մի բան եմ ցանկանում, առաջին իհարկե առողջություն, որ աշխատելու ուժ եւ հավես ունենաք, եւ ես ցանկանում եմ, որ այդ աշխատանքի ընթացքում դուք տեսնեք ձեր աշխատանքի արդյունքը, ես ցանկանում եմ, որ դուք հարստանաք եւ մեր երկիրը հարստացնենք, ես ուզում եմ, որ շուրնուխում այս տների շարքը սենց շարունակվի, մեծանա այս հոյակապ ճանապարհը, այս հոյակապ բնությունը, այս հոյակապ երկիրը, այս հոյակապ մարդիկ, այս հոյակապ համայնքը, այս հոյակապ մարզը, եւ ես շատ շնորհակալ եմ այն բարերի համար, որ ասեցիք, որովհետեւ իսկապես պետք չի հերվից, ինչպես մեր հարազատ շուրնուղցին ասել, խղճան, որովհետեւ խղճալու ոչ մի բան չկա։ Այսօր մենք Սյունիքում շատ մեծ ճանապարհ ենք կտրել, մենք Կապանից դուրս ենք եկել, Ճակատեն, հետո Շիկահող, հետո Սրաշեն, հետո Ներքին Հանդ, հետո Ծավ, հետո Մեղրի, հետո Քաջարան, հետո նորից Կապան, հետո եկել ենք Վերին Խոտանանի, այդ շրջանցիկ ճանապարհն ենք անցել, որոշ տեղեր մարդկանց հետ շփվել ենք, որոշ տեղեր մարդկանց հետ չենք շփվել, եւ ես ուզում եմ ձեզ ուղիղ ասեմ եւ անկեղծ ասեմ, որ այսօրվա այս շրջայցը շատ մեծ էներգիա տվեց, որովհետեւ ինձ համար զարմանալի էր, ամենազարմանալին էդ էր էլի, ես ուզում եմ բոլոր այն մարդկանց, ում հետ ես այսօր շփվել եմ, խոնարհվեմ իրանց առաջ ու շնորհակալություն ասեմ, որովհետեւ բոլոր տեղերը մենք զգացինք աջակցություն, բոլոր տեղերը մենք զգացինք աջակցություն խաղաղության օրակարգի, բոլոր տեղերը մենք զգացինք աջակցություն սահմանազատման օրակարգի, եւ երբ որ ես Ճակատենում ցույց է տալիս ժողովրդին, թե հիմա ոսկեպարում սահմանը ինչի է վերածվում, մարդիկ ասում էին, որ մենք էլ ենք ուզում, հույս կա, որ մեր մոտ էլ տենց կլինի։ Այո, ժողովուրդ ջան, սա շատ բարդ process է, մենք հիշում ենք ինչերի միջով ենք անցել, բայց մենք անցել ենք, մենք ոտի վրա ենք, մեր երկիրը կանգուն է, այսօր մեր երկիրը անկախ է, այսօր մեր երկիրը ինքնիշխան է եւ ամեն օր իր անկախության եւ ինքնիշխանության մակարդակը բարձրացնում է, եւ դա առաջին հերթին ձեր ըմբռնման եւ ձեր աջակցության շնորհիվ։ Ես ուզում եմ ներողություն խնդրեմ այդ այն ամեն ինչի համար, որի միջով
դուք անցել եք, մենք անցել ենք, առանձնահատուկ ուզում եմ ներողություն խնդրեմ այն երկու տարվա ուշացման համար, որը տեղի է ունեցել, բայց սենց պահերին այդ ամեն ինչը երևի մոռացվում է, եւ ես ձեր աչքերից ու հայացքներից զգում եմ, որ մոռացվել է, եւ շնորհակալություն եմ հայտնում ամեն ինչի համար։ Մենք պետք է քայլ-քայլ հետևական իրական Հայաստանը կառուցենք։ Այն իր այս է իրական Հայաստանի սիմվոլն է։ Այս է իրական Հայաստանը, որտեղ ապրում են իրական մարդիկ, որտեղ ապրելը ամոթ չէ, որտեղ ապրելը, որտեղ մարդիկ պետք է սիրեն կյանքը, կյանքը սիրելը պետք է հնարավոր լինի, ապրելը պետք է հնարավոր լինի, աշխատելը պետք է հնարավոր լինի, հարստանալը, բարեկեցիկ ապրելը, այո, նաև գյուղում պետք է հնարավոր լինի, որովհետև մեր իրականության մեջ այդ խնդիրը կա։ Գյուղը միշտ տենց խեղճ ու կրակ ապրելու սիմվոլն է, ես դրա հետ համաձայն չեմ։ Ընդհակառակը գյուղը հենա մի հատ նայեք ձեր շուրջը, ժողովուրդ։ Հենա մի հատ նայեք, սա դրախտ է։ Սա դրախտ է բառից բունի իմաստով։ Եվ մենք ձեզ պետք է օգնենք, որպեսզի դուք աշխատեք եւ ձեր աշխատանքով ձեզ զգաք ինչպես դրախտում։ Էլի եմ ասում, ես չեմ ուզում միջազգային տարածաշրջանային իրավիճակներին անդրադառնամ, դուք բոլոր բարդությունները գիտեք, բայց մենք իրար հետ բոլոր բարդությունները պետք է հաղթահարենք։ Եվ մեր խնդիրն է, որ մենք իսկապես մեր երկրի եւ մեր ժողովրդի, մեր տարածաշրջանի համար մեր բաժին պատասխանատվությունը կրելով կերտենք խաղաղություն, կերտենք բարեկեցություն, կերտենք երջանկություն։ Դա ցավոք միայն մեզնից չի կախված, բայց մենք մեր բաժին պատասխանատվությունը կրելու ենք, եւ ձեզ բոլորի շնորհակալ եմ, որ այդ հնարավորությունը տալիս եք։ Թող այս տներում լինի ծնուն, թող այս տներում լինի կնունք, թող այս տներում լինի հարսանիք, թող այս տներում լինի քեֆ եւ ուրախություն, թող վերածնված զգա իր այն շուրնուխը, թող ապրի շուրնուխը, եւ թող զարգանա ու երջանիկ լինի շուրնուխը։ Շնորհավորում եմ բոլորիդ եւ շնորհակալություն։